Հայ առաքելական Սուրբ Եկեղեցու տոնացույցում Սուրբ Սարգսի տոնն առանձնահատուկ տեղ է զբաղեցնում։ Պատճառը մեկն է. Այն խորհրդանշում է սերը, համամարտկային արժեքներից ամենագեղեցիկն ու վեհը։ Այս տարի այն նշվում է փետրվարի 8-ին։ Սևանի երիտասարդների կողմից փետրվարի 7-ին Բոհեմ Արվեստանոց թեարանում կազմակերպվել էր Սուրբ Սարգսի նախորեին նվիրված միջոցառումների շարքը։ Իրականում շատ երկար տարիներ մենք ունեցել ենք Սուրբ Սարգսի տոնը կազմակերպելու ավանդույթ։ Վերջին երևի 2 տարիներ, որտեղ շատ նեղ մասշտաբով էինք նշում, այս տարի որոշեցինք մի քիչ ավելի բացվել ու նորից ոնց որ տոնը իր ավանդույթներով վերականգնել։ Այսօր նախատոնակ է, տոնի նախորդողորն է, եւ քանի որ այսօր ամենահետաքրքիր այդ մասն է աղի բլիթ ուտելու, որոշեցինք տոնը նշել հենց այսօր։ Սեր ոչ թե պատերազմ, այս խորագիրն էր կրում նկարչական ցուցահանդեսը։ Ներկայացված էին ինչպես Սևանցի երիտասարդ նկարիչների, այնպես էլ Երևանի ժամանած արվեստի սիրահարների աշխատանքները։ Փորձեցի այս անգամ ներկայանալ ոչ ստանդարտ նյութերով, գրաֆիկա եւ անիմացիա այդ համադրությամբ, եւ շատ հիացած եմ մյուս աշխատանքներով։ Մի քիչ փոքրինչ հումոր կա իր մեջ եւ հեգնանք։ Այսինքն դա անիմացիա է, կոնկրետ դիրքը փոխելով, մարդ իր կանգնած դիրքը փոխելով, այդտեղ ուղեղի փոխարեն հայտնվում է բանջարեղեն, այսինքն խորհուրդը կայանում է նրանում, որ եթե դուք կարողանում եք մտածել, ուղեղ ունեք, դուք ելքը գտնում եք ցանկացած կոնֆլիկտում, իսկ երբ մի քիչ արդեն բանջարեղի են նմանվում այդ միտքը, բնականաբար պատերազմ է դրանից հետո։ Այս խորհուրդն է պարունակում, քիչ մի քիչ հումորով, գալիս նաև իրականությունն է ցավոք սրտի, դա։ Պատկերել եմ քաղաք, հիմա շատ են քաղաքները, չէ՞, քանդում, հինը քանդում, նորը ստեղծում, սեր քաղաքի հանդեպ, սեր ոչ թե պատերազմ, ինչ որ չափով փորձել եմ ասոցացնել նաև այս խորագրի հետ։ Հետաքրքիր է պահպանել մեր ավանդույթները ու այս երիտասարդների շրջանում նաև խրախուսել, որ նշեն Սուրբ Սարգիսը։ Սևան երիտասարդական ակումբը նախաձեռնել էր նաև քաղաքի դպրոցականների համար մի յուրօրինակ մրցաշար։ Քաղաքի ամենաակտիվ դպրոցների աշակերտները ցուցադրել էին «Սեր ոչ թե պատերազմ» խորագրով ստեղծագործական «Պանոպատերի» ցուցադրություն։ Մասնակից դպրոցներին տրվեց հատուկ հաշթեգը, որով կհետևեն, թե որ դպրոցի պատի տակ ավելի շատ մարդիկ կլուսանկարվեն և հաշթեգով կտեղադրեն սոցցանցերում։ Այդպիսով կընտրվի լավագույն ու ստեղծարար դպրոցը։ Ունենք 3 կոմպոնենտ։ Առաջինը դա «Սեր ոչ պատերազմ» խորագրով ցուցահանդեսի բացումներ, որի ներկայացան 8 արվեստագետներ Սևանից, ոչ Սևանից, տարբեր տարիքային խմբերի։ Երկրորդ մասով այդ բոլոր դպրոցներին ուղարկվել էր հրավեր, առաջարկ տոնին մասնակցել նույն խորագրով «Պանո պատերի» ձևավորմա, եւ մինչեւ հաջորդ օրը ունեն ամեն մեկը հատուկ հաշթագեր սոցիալական ցանցերի համար, եւ վաղը ոնց որ կամփոփենք արդյունքները, թե մարդիկ որ պանոպատն են հավանել, Facebook-յան, Instagram-յան հարթակներում տեղադրած լուսանկարներով ու հաշթագներով, ու ոնց որ հաղթողի հետ ունենանք եւս մեկ հանդիպում այստեղ։ Եվ երրորդ մասը կլինի փոքրիկ համերգային ծրագիր մեր բենդի եւ Քրիստինեի Անդրիկյան եւ Վարդենիկից մեզ միացած սոցիալական ձեռներից Արտուշի Խաչատրյան։ Բոլոր ներկաներին բաժանելու են աղի բլիթներ, ունենալու ենք այս ցանկությունների բլիթներ են ասում, որի մեջ ցանկություններ են դրված, հա, մեր հյուրերի համար։ Դե իսկ միջոցառումների ավարտը, ինչպես միշտ, Բոհեմ Արվեստանոց թեարանում տեղի ունեցավ համերգային ծրագիր։ Իսկ միջոցառման մասնակից բոլոր երիտասարդներին բաժանվեց աղի բլիթներ։ Սիրո Արագահաս բարեխոս Սուրբ Սարգսի տոնի նախորեին երիտասարդներն աղի բլիթ են ճաշակում, գիշերն իրենց ապագա սիրեցյալին տեսնելու հույսով։ Յուրաքանչյուրը հավատում է, որ այդ գիշեր երազում իրեն ջուր տվողն իր կյանքի ընկերն է լինելու։ Աննա Պողոսյան, Գնել Հովանիսյան, Սևանի ՍՏՎ1 հեռուստաընկերություն, Գեղամա ուժ։